Ուրեմն լսեք ուշադիր։ Իմ ընտանիքի հանդեպ կողքի շենքն եմ ապրում, Նիկոլի օֆիսի։ Կատարվել է հանցագործություն։ Խնդրում եմ արեք տեսեք տան վիճակը, ինչ է կատարել համատիրությունը եւ բոլոր խնդիրներով։ Հաշմանդամ, երկու միայնակ հաշմանդամ։ Այո, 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 ես եմ։ Արեք մի հատ նկարեք, թե չէ։ Մեջ ենք ազգովի։ Մի րոպե, ծիծաղելու չէ։ Տարականները հենց ուտում են տուն, ծիծաղելու է դա։ Դե դի ոնց է չհասկացա։ Էդ ինչ ես ասում, արա։ 75 տարեկան մարդի մաքսերի կա։ Այդ ինչ ես ասում։ Բոլորը տարեք, հեսա կողքի շենք տա, երկու բան չէ, արեք բոլորը։ Արեք, որտեվ էդի արդեն թեմա է դες։ Հա։ Ես էլ եմ կաշառել, գիտեք։ Ինչ Ավինյան, Ավինյան նովա, Պողոս նովա, դրանք ինչ չունեն։ Բոլորն էլ գիտեն։ Մարղիրոկի պաշտպանի գրասենյակն էլ գիտի դա։ Գիտեն։ Ոչ մեկը ոչ մի շարժ։ Որ դուք կաշառել, Ոչ մեկը։ Արեք նայեք։ լրիվ կաշառել։ Արեք, թե չէ ուրիշ բան ասացվելու։ Հա։ Ինչ։ Երկու ամիս է, երկու ամիս հասկանում եք, մի հատ արեք բոլորը նկարեք տաք, թե բիզնես է գնում, հա։ Բաս ինչ եք ասում։ Նամակներն ասում չկա, դուք արեք նկարեք բոլորը։ Մենակ մի հատ լրատվամիջոց է եկել, մի րոպե, օրագիր լրատվամիջոց է եկել, նկարել, հա։ Էդ է եղել, ուրիշ ոչ մեկը չի եկել նկարել։ Արեք նայեք, գենոցիդ է դա, բաժի, ցեղատեսակ ասա, ազգ չի սա, սա ցեղատեսակ է դառել։ 75 տարեկան մարդ եմ, հաշմանդամ երկրորդ կարգի, էս ինչ է կատարվում։ Օրը բաց։